իգդիր հայրենակցական միություն և ձեր կուսակցության կանդիդատ դեռ։ Իմ հարցը այսպիսին է, ինչպես դուք և դեռևս ձեր կուսակցությունը մեր չեմ ասում, բայց կանդիդատ եմ վերաբերվում ազատության հրապարակից Վազգեն Մանուկյանի առաջադրումը, այսպես ասած ժամանակավոր վարչապետի պաշտոնում, երբ իր վարչապետության օրոք Հայաստանը արդյունաբերություն ինքը քանդեց և վաճառվեց որպես մետալալոմ, ձեր մեր վերաբերմունքը ոնց է լինելու այդ տեսակ մարդկանց։ Անջատեք էլի։ Շնորհակալ եմ հարցի համար։ Տեսեք, մենք ունեցել ենք շփումներ, կոնսուլտացիաներ 17 ուժերի, 16 ուժերի համակարգող մարմնի ներկայացուցիչի հետ, և մեզ իրազեկվել է, որ 16 ուժերը որոշում են կայացել առաջադրելու Վազգեն Մանուկյանի թեկնածությունը, որպես իրենց միասնական թեկնածու։ Բնականաբար շատ հարգանքով ենք մոտենում ցանկացած ուժի վարչապետի թեկնածու ունենալու իրավունքին, և մենք էլ իրազեկել ենք, որ մենք որպես խորհրդարանական ուժ վարչապետի թեկնածուով ենք ընտրություններին մասնակցել, և հետեւաբար մենք ունենք վարչապետի թեկնածու, որից հետո հարգանքով իրարից բաժանվել ենք։ Ինչ վերաբերում է թե ուն վարչապետության ժամանակ ինչ ա եղել, ես դա չեմ ուզում քննարկել, նաև պետք է ասեմ, որ բնականաբար կլինի նաև հանդիպում Վազգեն Մանուկյանի հետ, կա նման նախաձեռնություն, պետք է հանդիպենք, խոսենք, կշփվենք, ես կարծում եմ, որ որևէ ձևով, որևէ առումով չպետք է մենք բանանենք, ասենք չէ իմնա ճիշտ ամենա և ես պետք է այսպես անեմ, կամ են մյուս ասի չէ իմնա ճիշտ ամենա, ես պետք է այսպես անեմ, այլապես չի ստացվի միասնական որևէ գործողություն, միասնական որևէ շարժում, այդ թվում նաև իմ քայլը Դաշինքի հետ, հետևաբար երբ որ կհանդիպենք պարոն Մանուկյանի հետ, ինքը իր մոտեցումները կներկայացնի, ես կամ մենք մեր մոտեցումները կներկայացնենք, քննարկենք, այսինքն շփումներ կլինեն բնականաբար։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, եւս երկու հարց։